Այն, որ Հռոմի նորընտիր պապը Լևոն անունն է ընտրել որպես քահանայապետ, կարևոր իրադարձություն է հայ կաթոլիկ աշխարհի համար։ Գյումրիի Սրբոց նահատակած կաթոլիկ Մայր տաճարի սրբազանը համոզված է, ավելի շատ արևելքի կրոնական աշխարհում տարածված այդ անունը ընտրելով Լևոն 14-րդը ցույց է տալիս, որ ինքը մոտ է արևելյան եկեղեցուն։ Լևոն անունը որքան է, Լևոն, եւ 14-րդ, որով 10-րդին նաեւ կներշնչի։ Լևոն 10-րդը պետք է ասել, որ նաեւ հայերից շատ մոտիկ մարդ եղած է, ընդհանրապես արևելյան եկեղեցիներին շատ մոտիկ եղած է, եւ հայերից մոտիկ եղած է։ Մենք Հռոմում արդեն ունենք Լևոնյան վարժարան, իր անունով էր, որ իր մեկ շնորհքն էր, մեկ բարգևն էր, մեկ նվերն էր հայ կաթոլիկ եկեղեցու ջեմարանականների համար, որովհետեւ այնտեղ սկսեն արդեն սովորել։ Արևելքում ապրող քրիստոնյաները շատ են հալածվում կրոնի պատճառով, ցավով ասում է Գևորգ Սրբազան Նորադուլյանը, ու շատ կարևոր է, որ կաթոլիկ աշխարհի նոր քահանայապետը որքան հնարավոր է հայացքը սևեռի այդ կողմ։ Կասկած չունի հայ Սրբազանը, որ Լևոն 14-րդը մոտ ապագայում նաև մեր տարածաշրջան կգա։ Միայն Հայաստանում 10-12 գործող կաթոլիկ եկեղեցի մատուռ կա։ Կարծեմ թե իր ուշադրություն պիտի չիվրվի այս իրականությունը եւ պիտի ինչպես նախորդները որոշ հատուկ ուշադրություն ունեցել են մեզ հանդեպ նույն քայլերով պիտի գնա ու պիտի արտադրի։ Հռոմի պապը քաղաքականությանը չի խառնվում, նորից հիշեցնում է հայ կաթողիկ եկեղեցու Սրբազանը։ Մենք մեր պայմաններն այսօր չենք կարող պարտադրել Վատիկանին, բայց համոզված է, պապի ամեն բառը շատ կարևոր կարող է լինել։ Թիվանակիտական եւ հոգեվոր։ Ուրեմն հոգեվորով կասկած չկա, որ մեզ մոտիկ պիտի լինի, թիվանակիտական օրենա նաեւ մեզ մոտիկ պիտի լինի։ Եվ անշուշտ պիտի աջակցի մեր հարցերին։ Բայց աջակցել մեր հարցերին դա չի նշանակել, որ իր հարաբերությունները պիտի խզեն մեր երկրների այդ երկիների, որոնց հետ մենք պրոբլեմ չի։ Անիմաստ է սպասել, թե Հռոմի նոր պապը դատապարտելու է Ադրբեջանի բարբարոսական քաղաքականությունը։ Վատիկանը ոչ մի կերպ չի արձագանքել ու չի արձագանքում նաև այն ավերիչ գործողություններին, որ Ալիևն անում է օկուպացված Արցախի հայկական սրբավայրերում։ Լևոն 14-րդը միայն խաղաղության կոչեր կարող է անել, ինչպես իր նախորդ Ֆրանցիսկոսը, որ մահից օրեր առաջ երախտագիտություն էր հայտնել Հարավային Կովկասում խաղաղությանն ուղղված քայլերի համար։ Եթե խաղաղությունը կուզես, ուրեմն պատերազմին պետք է պատրաստվել։ Ինչ որ եկեղեցին բոլորովին հակառակ է։ Եթե խաղաղություն կփնտրես, դու երթալով կամացից մի դերաժարվես զենքից։ Եվ ավելի ապաստելի երկխոսության։ Հռոմի նոր պապը Սուրբ Պետրոսի տաճարում կիրակի աղոթել է Գազայի ժողովրդի համար, ասել թե անհապաղ զինադադար պետք է լինի։ Լևոն 14-րդը դիմելու է մեծ ազգերին Ուկրաինայում արդար եւ տևական խաղաղության հաստատման համար։ Ողջունել է կաթոլիկ աշխարհի քահանայապետը Հնդկաստանի եւ Պակիստանի կնքած զինադադարը։ Թերեզա Կադաևչյան, Գայանե Մովսիսյան, Ալեքսանդր Սարգսյան, Արտյոմ Ադամյան, Հայլուր։